մենք կներկայացնեմ ես հիմա փաստեր, որոնք վերաբերում են թե քաղաքացիական անձանց նկատմամբ վերաբերմունքին, թե ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքին։ Այդ փաստերը տարբեր աղբյուրներից ստացած ինֆորմացիայով ստուգվել են, և դրա համար նաև մենք ընդունում ենք վստահաբար, որ զեկույցն ունի այս առումով ամենաբարձր աստիճանի հիմնավորում։ Նախ, թե քաղաքացիական անձինք, թե զինծառայողները համատարած, համակարգված ենթարկվել են խոշտանգման, համակարգային խոշտանգման։ Եվ խոսքը վերաբերում է ոչ միայն ֆիզիկական տառապանք ցավ պատճառելուն դիտավորյալ, այլ նաև հոգեկան տառապանքներ պատճառելուն։ Ընդ որում, հատուկ պատժի են ենթարկվել նաև ըստ փաստերի այն ադրբեջանական զինծառայողները կամ հատուկ ծառայությունների ծառայողները կամ բանտի աշխատողները, որոնք նույնիսկ փորձել են մի փոքր լավ վերաբերվել ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Իհարկե, ամենադաժան վերաբերմունքը կամ պայմանները եղել են հենց նոր գերեվարման ժամանակ և դրանից անմիջապես հետո, և հատկապես հատուկ ծառայությունների կողմից։ Խոշտանգումը և անմարդկային վերաբերմունքը նվաստացումները եղել են լայնածավալ, հիմնված են եղել ինչպես էթնիկ պատկանելիության վրա, այսինքն հայ լինելու հանգամանքով պայմանավորված, ծաղրելով էթնիկ պատկանելիությունը, նաև իհարկե կրոնական իրավունքների կոպիտ խախտումներով։ Օրինակ, բազմաթիվ են եղել դեպքերը, երբ մարդկանց զրկել են գրեթե չի եղել ջուր կամ սնունդ, և ջուր սնունդ տրամադրել են բացառապես նվաստացումներից կամ դաժան ծեցից հետո։ Եթե մի քանի կոնկրետ դեպք ներկայացնեմ, օրինակ, եղել են դեպքեր, երբ սնունդը գցել են հատակին և գետնին և ստիպել են ուտել գետնից, հետագա հետո վերցրել են ու գցել են սոված վիճակում պահելով գերին, գցել են աղբարգղի մեջ հենց նրա դիմաց։ Կամ մի քանի եղել են դեպքեր, երբ տվել են ընդամենը 10 վայրկյան ուտելու համար, և հետո 10 վայրկյան հետո անկախ նրանից ինձ հարցրեց գերավ ինձ չէ, անմիջապես վերցրել են ձեռքից և գցել են աղբի մեջ, թքել են սնունդի մեջ և ստիպել են նաև այդպես նույնպես ուտել։ Շատ դաժան են վերաբերվել բժշկական հետազոտությունների հետ կապված, ստիպել են տանել ուղակի ցավը, և հաճախ ծեծը խոշտանգումը եղել է հենց վերքի վրա մատը դնելով, խփելով, որ էլ ավելի մեծ ցավ պատճառվի։ Այս խոշտանգումների ընդ որում ստիպել են հատուկ, որպեսի խնդրեն, աղաչեն, տպավորություն ունենա, որ դրանից են հենց դա հիմնական այսպես այդ եղանակներից է եղել, որ աղաչեն մարդիկ բժշկական օգնություն, սնունդ և այլն, որ նոր դրանից հետո տրամադրեն։ Մենք ունեցել ենք օրինակ դեպքեր, երբ դեպքեր են եղել, երբ ձմեռը ցուրտ եղանակին ստիպել են պարկել և ընդհանրապես քնել գետնին, ձեռքերը կապած վիճակում հետևում։ Դրանից հետո նաև եղել են դեպքեր, երբ բացել են պատուհանը ձմեռով, որպեսզի էլ ավելի ցուրտ լինի, անգամ մերկ վիճակում, և դրանից բացի նաև ստիպել են նաև հատուկ սառը ջուր են շփել, ծառայողները եղել են, որ գերու վրա, ստիպելով, որպեսի էլ ավելի այդպես տարապանքներ պատճառեն ցուրտ եղանակին պատուհանը բաց վիճակում։ Հատուկ ուզում եմ անդրադառնալ նրան, որ գրեթե զրկված են եղել հիգիենիկ միջոցներից, օճառ և այլն, զուգահանի թուղթ, հաճախ մարդիկ ստիպված են եղել իրենց կարիքները հոգալ, օրինակ հագուստի մասեր պատրելով։ Այս նաև առանձնահատկությունն այն, ընդ որում սա գրեթե բոլորն են մեր առանձնազրույցների ժամանակ նշել, որ հենց իմացել են, որ օրինակ այց է իրականացնելու կամ կարմիր խաչը կամ ռուս զինվորականները, օրինակ խաղաղապահ ուժերը, մի անգամից սկսել են նորմալ վերաբերվել, գոնե և ներկայացրել են առանձնազրույցի այն մարդկանց, ում նորմալ են վերաբերվել կամ պատրաստել են նույնիսկ նախապես իմանալով դրան։ Հատուկ ուզում եմ նշել, որ կարևոր է նաև, երբ կարմիր խաչից կամ ռուս ամանապահ խաղաղապահ ներողություն ուժերի զինվորականներ եկել են տեսակցելու, նախապես խմբերով առանձին գերիների տեղափոխել են օրինակ նկուղային հարկեր, այլ վայեր, որպեսի չտեսնեն։ Ընդ որում ես այս իմ տեղեկությունները ինքս փոխանցել եմ թե կարմիր խաչին, թե նաև Ռուսաստանի իմ գործընկերներին։ Հատուկ դաժան են վերաբերվել ստանալու համար, նպատակով ստանալու համար տեղեկություններ, ընդ որում ոչ թե իրականություն, այլ ցանկալի տեղեկություններ, այնինչ ցանկանում են ադրբեջանական իշխանությունները կամ զինված ուժերը։
Հատկապես այսպես ցանկալի իրեղեկությունների մեջ եղել, օրինակ անձնական կյանքի վերաբերյալ տեղեկություններ հավաքելը, ընտանիքի անդամների վերաբերյալ, հեռախոսահամար, հասցե եւ այլն։ Պարտադրել են ստորագրել ադրբեջանային լեզվով փաստաթղթեր, ստիպել են ծաղրելով, թքելով մարդու վրա, ծաղրելով հատկապես ազգային պատկանելիությունը, որպեսզի ադրբեջանի նախագահին ուղված գովերքող արտահայտություններ անի, որպեսզի Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի կառավարությանը նվաստացնող արտահայտություններ անի։ Ունեցել ենք դեպքեր, երբ ամբողջ ճանապարհին տեղափոխման ժամանակ ոչ սնունդ են տվել, ոչ ջուր, եւ ենթարկել են ծեցի, անգամ մարդը մի քանի անգամ ուշագնաց է եղել, բայց միևնույն է, այնքան որ հետևել են, որ այսպես գիտակցությունը տեղը լինի, բայց շարունակել են տանջանքները։ Հատուկ ուզում եմ նշել, որ կարևոր է նաեւ այստեղ եղել այն, որ այն ստիպել են հատուկ գերիներին, այդ թվում քաղաքացիական անձանց, որպեսի դրական խոսքեր ասեն վերաբերմունքի հետ կապված, օրինակ կամերաների առաջ կամ երբ նկարահանումներ են իրականացրել։ Սուտ տեղեկությունների ստացման նպատակը եղել է շատ ակնհայտ, և կան շատ կոնկրետ դեպքեր ու կոնկրետ փաստեր, որը անգամ մարդկային երևակայությունը չի կարողանում հանդուրժել, ինչպես կարող է նման ինֆորմացիա ստանալ, այն էլ հետագայում օգտագործել այդ մարդկանց դեմ։ Օրինակ, զինվորներից մեկին ստիպել են տեսախցիկի առաջ ասել, որ Կովսականում, այսինքն ըստ ինչպես Ադրբեջանում կոչվում է Զանգելանում, եղել է հարսանիք կամ ծննդյան արարողություն, ինքը նռնակով պայթեցրել է այդ ողջ տունը ընդհանրապես, և արդյունքում մահացել են 50 ադրբեջանցներ, և իբր թե երբ հարևանը մոտեցել է, հարևանին էլ է սպանել։ Սա օրինակ ստիպողաբար վերցած տեղեկություններից մեկն է։ Դա ինձ բացի հատուկ են եղել են նաև այն դեպքերը, երբ ինֆորմացիան հատուկ ձայնագրել են, խոշտանգել են մարդկանց, ստացել են ցանկալի տեղեկություններ իշխանություններին ցույց տալու նպատակով, օրինակ Ադրբեջանի նախագահին, օրինակ զինված ուժերին, կամ մեծ հաշվով, որ այլ ավելի հաճախ է օգտագործվել, հրապարակումներ անելու համար։ Եղել են դեպքեր, երբ հաճախ կարելի ասել, մարդկանց շղթայված են պահել, հատուկ ձեռնաշղթաներով կապել են ջերուցիչ մարդկոցներին կամ տակացուցիչներին, և այդպես էլ ենթարկելով բռնության, զրկելով սնունդից և այլն։ Հատուկ ուզում եմ նշել, որ հատկապես դաժան են վերաբերվել այն զինծառայողների հետ, ովքեր մասնակցել են, օրինակ, 2016 թվականի ապրիլյան պատերազմին կամ Արցախի առաջին պատերազմին, և սա էլ այն դեպքում, որ ստիպել են բռնությամբ, ծեծով, խոշտանգմամբ ստանալ այդպիսի տեղեկություններ, և դրա հիման վրա էլ ենթարկվել այդպիսի դաժան վերաբերմունքի։ Եղել ենք օրինակ դեպքերից մեկով էլ 20-ամյա զինծառայողին, որը գերի, ռազմագերի, ով վերադարձել է, ստիպել են հակնել կանացի հագուստ, ծաղրել են, ենթարկել են նվաստացման, հետո այդ ամենը ձայնագրել են, հետո դրանից հետո ստիպել են ադրբեջանական բառեր ասել, ադրբեջանական իշխանություններին գովերքող բառեր, ընդ որում հատուկ ուզում եմ նշել, որ բոլոր խոշտանգումների դեպքերում առանց բացառության ոգեշնչված են եղել զինվորները կամ հատուկ ծառայությունների աշխատողները, զինվորականները ադրբեջանական, օգտագործել են այն նույն բարերը, ինչ ադրբեջանական իշխանությունները իրենց պաշտոնական քաղաքականության մեջ։ Ակնհայտ է կապը, որ ոգեշնչվածներով ստիպել են արտաբերել հենց այդ բարերը։ Հատկապես այսպես զազրելի է նաև մարդկային տեսանկյունից էլ, ու այսինքն առասարակ այս ամենը չի կարող որևէ երևակայության մեջ տեղավորվել, բայց ամեն դեպքում եղել են դեպքեր, որ նաև մարդկանց խոշտանգել են հանրության առաջ, քաղաքացիական անձինք ներգրավելով, օրինակ հիվանդանոցներում, երբ տարել են հանրային հատուկ քաղաքացիական հիվանդանոց բժշկական հետազոտության, հատուկ ծառայողը կանգնած լինելով ռազմագերու կողքը, անցնող դառնողները, կլինեն դրանք պացիենտներ, կլինեն դրանք բժշկական հաստատության աշխատողներ, թքել են ռազմագերու վրա, ծեծել են, բռնություն են գործադրել, նվաստացել են, ծաղրել են, և հատուկ հենց դա հատուկ ծառայության աշխատակցի ներկայությամբ։ Սա ակնհայտ է, որ նույնիսկ հանրային առումով այն աստ ոչ միայն, որ չի դատապարտվում կամ չի ողջունվում, այլ հակառակը միայն խրախուսվում է, և նույնիսկ եղել են դեպքեր, երբ մեկ հիվանդասենյակում կամ մեկ վայրում պարկած լինելով անկողնում և կողքը լինելով ադրբեջանցի զինծառայող,
ադրբեջանական զինված ուժերի, նա էլ իր հերթին էլ նորից նվաստացրել է մեր զինծառայողներին, ընդ որում օրինակ բժշկական օգնության դեպքում շատ արագ են տրամադրել նրանց բժշկական օգնությունը, մերոնց հետ կապված բնականաբար եղել է խտրականություն։ Եղել են դեպքեր, երբ բժիշկներն են բռնություն գործադրել, օրինակ մի դեպք եղել է, երբ բժիշկը հարվածել է, նաև այսպես բռնության է ենթարկել դաժան մեր ռազմագերուն, կոչումով բարձր զինծառայող է մոտեցել ադրբեջանական, հրահանգել է դադարեցնել, բայց միևնույն է, որևէ բժշկական օգնություն դրա հետ կապված չեն ցուցաբերել։ Հատուկ ուզում եմ նշել, որ առավել են եղել դաժանությունները այն զինծառայողների կողմից, որոնք կոչումով ցածր են եղել, այսինքն որքան կոչումը ցածր եղել, այնքան դաժանությունները ավելի բարձր են եղել։ Նաև կարևոր է, որ հատկապես ուզում եմ այստեղ նաև առանձնացնել, որ օրինակ դեպքերից մեկով էլ ենթարկվել է դաժան խոշտանգման, երբ մարդու վրա եռացող ջուր կամ, որտեվ չենք կարողացել, մարդն էլ չէր հիշում, մեր ռազմագերին էլ չի հիշել, թե ինչ էր կոնկրետ, ջուր, եռացող ջուր կամ թե են լցրել մարմնի վրա, դրանից հետո այրուկներ են, բնականաբար այրվածքներ են առաջացել, ու դրանից հետո ծեծի է ենթարկվել և չի կարողացել քայլել 21 օրից ավել, և դրանից հետո նոր միայն բժշկական օգնություն կարողացել է քայլել և բժշկական օգնություն ստանալ։ Եղել են դեպքեր, երբ էլի ծեծի են ենթարկվել այնքան շատ, ու ընդ որում ծեծը դաժանությունները, խոշտանգումները ուղեկցվել են մշտապես հայհոյանքով, ծաղրելով, արժանապատվությունը նվաստացնելով։ Եղել է դեպքեր, երբ ընդհանրապես չեն թողել խցից դուրս գալ, անգամ օրինակ զուգարան գնալու համար կամ լվացվելու համար եւ այլն։ Եվ մենք ունենք նաև մեր ուսումնասիրությունները, վեր են հանել նաև հստակ ապացույցներ, երբ ոտնահարվել են ոչ միայն ուղղակի մարդու քաղաքացիական իրավունքները, այլ նաև կրոնական իրավունքները, օրինակ բոլորից հավաքել են, ով ունեցել է խաչ, հավաքել են և դրանք ոչնչացրել են հենց իրենց աչքի առաջ, բայց հետո ցուցաբերաբար տարել են եկեղեցի և լրագրողների առաջ ստիպել են խոսել, որ իրենց լավ են վերաբերվել։ Եվ հատուկ ուզում նշել, որ Ադրբեջանի բոլոր այն մարմինները, որոնք ունեն շատ թե քիչ մոնիտորինգի լիազորություն, այցերի իրականացնելու լիազորություն, որևէ մեկը հակառակը չի ունեցել արդյունավետություն, նույնիսկ եղել են դեպքեր, երբ պատմել են, որ երբ օրինակ օմբուդսմանի հաստատությունից եկել են իրեն տեսնելու ներկայացուցիչները, հակառակը նույնիսկ օգնել են կոնկրետ ինձ, հենց իմ անձամբ ստացած տեղեկություններն են, հակառակը օգնել են, թե ինչպես օրինակ այնպես մարմնի մասերը մշակեն, որ նկարելու ժամանակ չերևան մարմնական վնասվածքները։ Այս ընդ որում դաժանությունները զեկույցը վերլուծում է ոչ միայն ռազմագերիների, այսինքն զինվորների, զինծառայողների նկատմամբ դաժանությունները, այլ նաև զեկույցը վերլուծում է քաղաքացիական անձանց նկատմամբ դաժանությունները։ Բայց ես ընդհանրապես նաև ուզում եմ նշել, որ զեկույցում շարադրված են նաև կոնկրետ մեջբերումներ առանձնազրույցների արդյունքներից։ Ես ընդհանրապես 1-2-ը ներկայացնեմ և անցնեմ նաև քաղաքացիական անձանց նկատմամբ խոշտանգման դեպքերին։ Հատուկ եղել են դեպքեր, երբ ստիպել են ստորագրել կոնկրետ փաստաթղթեր, օրինակ, որ իրենք կամավոր համագործակցել են ադրբեջանական, կամավոր տրամադրել են տեղեկություններ ադրբեջանական իշխանություններին, զինված ուժերին, որ չի եղել որևէ խոշտանգում իրենց նկատմամբ։ Բացի այդ, ամենը նաև ստիպել են մարդկանց տալ ցուցմունքներ, ինչպես արդեն նշեցի, հատկապես ցանկալի, հատկապես այն առումով, որ քաղաքացիական իբր թե եկել են նպատակով, որ սպանեն քաղաքացիական անձանց Ադրբեջանում, երեխաների, կանանց եւ այլն։ Եվ այդ ամենը եղել է դաժան խոշտանգումներով։ Հատկապես քաղաքացիական անձանց նկատմամբ վերաբերմունքը ոչ միայն չի եղել պակաս, այլ հակառակը, եղել են դեպքեր, որ ավելի դաժան է եղել վերաբերմունքը քաղաքացիական անձանց նկատմամբ։ Օրինակ, եղել են դեպքեր, երբ քաղաքացիական անձին կնոջը տեղափոխել են 6 ժամից ավել զրկելով սննդից, ծեծի ենթարկելով ճանապարհին, եղել են դեպքեր, երբ ընտանիքի անդամներով են նաև գերեվարել, բայց հետո ընտանիքի մի անդամին չեն ասել, թե մյուս անդամի գտնվելու վայրը որն է, ինչ ճակատագրի հետ կապված, ինչ է տեղի ունեցել, դրանով էլ ավելի շատ հոգեկան տառապանքներ մարդկանց պատճառելով։ Օրինակ, մի դեպքում գերեվարել են դստերը և հորը, մեկ այլ դեպքում տղային և հորը, հետագայում օրինակ դեպքերից մեկով ընտանիքից, ընդում տանից մտել են տնից, վերցել են, գերեվարել են և տեղափոխել են այդպես դաժանություններ
ցուցաբերելով, ելի զրկելով ջրից, սննդից, ճանապարհին ծեցի ենթարկելով, նվաստացնելով, ծաղրելով նաև ազգային պատկանելիությունը հատկապես։ Եվ ընդամենը այդ մի դեպքում արդեն անընդհատ խնդրել է իմանալ հոր ճակատագրի մասին և ընդամենը հոգեբանն է տեղեկացրել, որ հայրը մահացել է։ Եղել են դեպքեր, երբ քաղաքացիական անձը մեզ մի տարեց մարդ տեղեկացել է, քաղաքացիականներից մեր տարեցներից, որ մեկ այլ քաղաքացիական անձ գերու ծեցիան ենթարկել, խոշտանգել են այնքան, որ այդ մարդը խցի մեջ, խցում մահացել է և մարմինը մի քանի օր մնացել է այդպես խցում։ Հիմնականում այսքանը փաստերի հետ կապված, հիմա տիկին Սիրանուշ Սահակյանին ես էլի խոսքը փոխանցեմ պատասխանատվության մեխանիզմների հետ կապված։